հասկանում եմ, բայց դե ինչ, ինչ անենք? Լյով, զանգի Մանվելին, էլի։ Մանվելին ինչ կարա անի? Չգիտեմ, կարող եմ նա լավ խորհուրդ տա։ Զանգեմ։ Ալո։ Միլենան դեռ չկա, հա՞։ Չէ, ընկեր Պետրոսյան։ Լուսինե ջան, խնդրում եմ, գնա տես Շեգոյանի մոտա, թե չէ։ Ներս մի մտիր, ուղղակի սոֆայից ճշտիր։ Սուրենն էլ չկա, հա՞։ Արամն էլ չկա, բայց ես իրենց տեսել եմ։ Հա, ընկերուս Գալստյանի առաջի ժամին նստած էին, բայց երկրորդ ժամին գնացին ու չեկան։ Ես չեմ հասկանում, դպրոցը իրենց համար զվարճատեղի է, որ երբ ուզենան գան, երբ ուզենան գնան։ Հանդրուսինը, չէ ընկեր Պետրոսյան, տիկին Շեկոյանի մոտ չէր Միլենան։ Ավելին, Սոֆան ասաց, որ տիկին Շեկոյանը ինչ-որ առավոտվանից խառնալ, նախարությունից դգողներ են եկել, նենց որ իր մոտ չէր։ Ես չեմ հասկանում, Միլենային Շեկոյանը չի կանչել։ Դե հա, տենց ասացին։ Բայց ես տեսել եմ Միլենային դպրոցի բակում։ Երբ ես տեսել։ Դե երկու ժամ առաջ Միլենան դպրոցի բակում էր, Լևոն էլ ձայն տվեց, երևի թե միասին գնացին։ Լավ, այդ դեպքում Սուրենն ու Արամն ուրեն։ Սուրեն, ուր եք, հենց հիմա դասարան ուտեք։ Չեն եկել։ Եկել են։ Բայց դասարաններով չանցան։ Ոչինչ, մի անհանգստացիր, կանցնեն և կսկսեն հենց քո դասարանից։ Բայց ինչու հենց իմ։ Ինչու։ 15,000 դրամի համար, ահա թե ինչու։ Ինչի առաջին դեպքներ։ Այո, առաջին դեպքներ։ Հիմա շատ են խստացրել, ասում են դպրոցի կառավարման խորհուրդ գոյություն ունի, ուր է։ Բայց իրականում գոյություն ունի։ Իհարկե ունի, ու հիմա ես պետք է առավոտից մինչ ուշ երեկո նստեմ այստեղ և ամեն իմ առած մեխի համար նրանց հաշիվ տամ։ Դե լավ, բանի տեղ մի դրեք։ Այդպես հանգիստ ասում ես բանի տեղ մի դրեք։ Իսկ դու հասկանում ես, որ ես ստիպված եմ մանկավարժների խորհուրդ հավաքել և քո հարցը քննարկել։ Այո, քո հարցը քննարկել։ Եվ պատկերացնում ես, որ մեր մանկավարժներից շատ-շատերը անընդունելի կհամարեն քո այս առարկը։ Ու ես ստիպված պետք է քեզ պատժեմ, ուզեմ թե չուզեմ։ Ինձ պատժեք։ Ինչի համար։ Ինչի։ Ապօրենի փող հավաքելու համար։ Իմ հաշվին ձեզ եք բրկում, հա՞։ Չէ, եղավ, տիկին Շեկոյան։ Ես ուրիշ ճարչում եմ։ Ուրեմն մի քոսոտ քրչոտի պատճառով ես պիտի աշխատանքից զրկվեմ, հա՞։ Ավելի լավ է աշխատանքիցը զրկվես, քան թե ուրիշ պատմություններ ի հայտ գան։ Ես չեմ պատրաստվում աշխատանքից զրկվել ու ամեն ինչ կանեմ, որ ես մնամ իմ աշխատանքի։ Ամեն ինչ։ Ամեն ինչ։ Եթե պետք լինի,
ձեր վրայով էլ կանցնեմ։ Ինչ։ Գիտես ինչ, Այդա, եթե նույնիսկ ինձ աշխատանքից հեռացնեմ, դու դրանից չես շահի։ Եթե հարցը գնում է ինձ, թե դիմացինիս, ուրեմն հաստատ դիմացինիս։ Ուրեմն այնպես արա, որ ես ամեն ինչից ես չոր դուրս կամ։ Հետաքրքիր է, թե ոնց պետք է անեմ։ Լևոն, սաղ թողում ես, գալիս ես բար, մեքենայի համար գրիր։ Համարը իմ մոտ կա, այս ես դնամ ինչ եմ անում։ Թազա փորձանք չբերես գլխիդ, ասում թող արի բար։ Նդ, ճշտի հետ ու մեքենանա։ Ինչ մոմենտ է, որ։ Դե դրա վաղթը չի կասը։ Ոնց որ ծանոթ է, գիտես։ Այսինքն։ Այսին հերոյի մեքենայի համարներն ավաս որ։ Հայերը իրա ոբեկտում ենք անում։ Վանգի վրա մետ։ Այսա։ Հայերը սատար։ Հանց է սատար։ Ապեն մետ բան եմ ուզում հարցում եմ, թե ենք բան։ Իրամ բա չարցեց, ինչ ես հարցնում։ Հարցրեց, ասեց փողոցում էի, տեսեք, պրոստ ուզում էի իմանայի դու ես, թե չէ։ Ինքներ։ Չէ, ասեց մեքենան տղու մոտա։ Տղու մոտա։ Կարաս էդ լակոտի համար իմանաս։ Ունեմ։ Սր մի ուրիշ կարգի բախտերս բերումատիկ։ Զանգի դրան մետ։ Բայց իշ մոմենտ, այդ չեմ լիովում։ Ապե դե մեր մանգուստին ա պետք։ Մանգուստին։ Սիրած աղջիկան ա փախցում։ Չէ։ Բայց ես ինձ պետք էր, սենց որ գնա մանգուստը կանի են ինչ որ ինձ պետք ա։ Այսինքն։ Դա այսինքն, մանգուստը կիմանա եսա ես իրա ամենալավ ընկերն եմ, իր համար ամեն ինչ անում եմ, ու ինքը կկռվի անդադ իմ համար, իսկ որպես բայց մանգուստը հենց ինձ պետք չեկավ, հենց կանենք աբոն մի քիչ բերդի դռները կմնի։ Այդ շատ վտանգավորն ես, հա։ Չէ, տիկ, ես մանգուստի մեծ աղբյուրն եմ։